Սևանը Հայաստանի այն բացառիկ 3 համայնքներից է, որն ունի մշակված մշակութային զարգացման ռազմավարություն։ Գործընթացը նախաձեռնվել է դեռևս 2022 թվականին Եվրամիությունը մշակույթի համար դրամաշնորհով։ Իրականացվում է մի քանի հասարակական կազմակերպությունների եւ Սևանի համայնքապետարանի ջանքերով։ Համայնքի բնակիչները եւս ներգրավվել են աշխատանքներին։ Ռազմավարական ծրագիրը հետագայում ավագանու որոշմամբ դարձել է համայնքի հնգամյա զարգացման ծրագրի բաղկացուցիչ։ Եվ 2024 թվականին մենք սկսեցինք մի նոր ծրագիր դարձյալ Եվրոմիությունը մշակույթի համար ծրագրի դրամաշնորով, որը ուղղված էր ռազմավարությամբ սահմանված առաջին խնդրի իրականացմանը, դա համայնքի ամբողջ պատմամշակութային ժառանգության քարտեզագրումն էր։ Բավական աշխատատար էր, այսինքն պետք էր գնալ, տեղում տեսնել, ինչ որ ստուգման կարիք ուներ, տվյալներ հավաքագրել, լուսանկարներ անել ու այդ ամբողջը հետո տեղադրել օնլայն հարթակի վրա։ Այդ հարթակի առանձնահատկությունը այն է, որ ինքը ինտերակտիվ հարթակ է, այսինքն ոչ թե ստատիկ ինչ-որ բան է, այլ կարելի է խոշորացնել, մոտիկից նայել, սեղմել և տեսնել, թե այդ կետը կոնկրետ ինչ է, բացի այն, որ կետի պատկերակով արդեն երևում է, թե ինչի մասին կարող է լինել ինքը։ Ծրագիրը ներառել է Սևան խոշորացված համայնքի ամբողջ տարածքը, աշխատանքներում ներգրավվել են կամավորներ համայնքի բոլոր բնակավայրերից, որոնք մասնակցել են նաև փորձի փոխանակման հանդիպումներին։ Երիտասարդները դասընթացների շնորհիվ կարող են աշխատել որպես զբոսավարներ։ Քարտեզում նշված են պատմամշակութային հուշարձանները, զբոսաշրջային երթուղիները, ժամանցի և հանգստի գոտիները, առևտրի և սպասարկման վայրերը, այն ամենը, ինչը կարևոր է հատկապես զբոսաշրջիկների համար։ Օրինակ 250 միայն ոչ նյութական ժառանգության արժեքներ են քարտեզագրել, դրանք ուղղված են ամբողջ հարուստ նյութական ժառանգությունը պատմամշակութային հուշարձանները, որ կան Սևան համայնքի տարածքում, հատկապես եթե հիշենք, որ Լճաշենը եւս Սևան համայնքի մաս է, որպես անգամ Հայաստանի համար բացառիկ մշակութային ժառանգություն, այսինքն քարտեզի վրա տեղադրվել են եւ Դամբարանադաշտերը, տարածքում գոյություն ունեցող եւ Կիկլոպյան ամրոցները եւ քրիստոնեական եկեղեցիները, բերդերը, խաչքարերը, մատուռները եւ այլն։ Եթե մենք այսօր ունենք մշակութային եւ նյութական եւ ոչ նյութական արժեքների քարտեզագրում, մենք այսօր կարող ենք զբոսաշրջիկի սեղանին դնել բավականին հարուստ նյութ, որը հնարավորություն կտա նաև Սևանը բացահայտելու նորովի և Սևանը դարձնելու մի ամբողջ տարածաշրջան իր բնակավայրերով, որտեղ զբոսաշրջիկը կարող է գտնել ոչ միայն ակնհայտը, այլ նաև այն ամենը, ինչը մի ժամանակ թվում էր, որ աչքի չի ընկնում կամ կարևորագույն չէ։ Քարտեզը ընթացքում կարող է խմբագրվել, թարմացվել և դրան կարող է նպաստել համայնքի յուրաքանչյուր բնակիչ հանդես գալով իր առաջարկներով։ Պրոցեսը շարունակական է, շատ բաներ կա, գուցե որ մենք չենք տեսել կամ համայնքում գուցե ստեղծվեն նոր հետաքրքիր վայրեր, որոնք հետաքրքիր կլինեն, համայնքի բնակիչները իրենք կարող են դրանք հավաքագրել, ներկայացնել ցանկը կամ ինչ-որ մի նոր ստեղծված մշակութային օբյեկտի մասին տեղեկատվությունը համայնքապետանին և այդ քարտեզը կթարմացվի։ Տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոնի նախագահ Սաթիկ Պադեյանը շատ կարևոր է համարում այս նախաձեռնությունը, որի հիմնական նպատակը համայնքի տնտեսական զարգացմանը նպաստելն է։ Երկու նպատակ ունենք, մեկը որ համայնքը կարողանա կառավարել իր ռեսուրսները ու ժառանգությունը ինչ որ ունի, և երկրորդը, որ դրա միջոցով, դրա առևտրայնացման միջոցով նպաստենք զբոսաշրջիկների ներգրավմանը և համայնքի տնտեսական զարգացմանը։ Ընդհանուր առմամբ ռազմավարությամբ սահմանվել է 3 հիմնական նպատակ՝ առավելագույնս օգտագործել Սևանի մշակութային ներուժը ի նպաստ համայնքի կայուն սոցիալ-տնտեսական զարգացման, Սևանը դիրքավորել որպես մշակութային խաչմերուկ և միջմշակութային փոխգործակցության հարթակ և հանրահռչակել որպես էկոկենցաղավարման և էկոտնտեսավարման մշակույթի ձևավորման և արտահանման համայնք։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոնս TV, Գեղարքունիքի մարզ։